Հայաստանում քանի անգամ եք այցելել նույն թանգարանը եւ քանի անգամ է նույն թանգարանը նոր փորձառություն առաջարկել։ Արգուտյան 9 հասցեից ձեզ ծանոթ Ռամբալ Կոշեն դուրս է գալիս տեղի ու տարածքի սահմաններից, ճեղքում է թանգարանային արխայիզմը, անշարժությունն ու դամբարանային լռությունը։ Ռամբալ Կոշեի ու գրականության եւ արվեստի թանգարանի համագործակցությամբ ստեղծված նոր նախագիծը կոչվում է Մուզեում։ Ի մեծարումն հին հունական դիցաբանական կառույցին Մուսաների տաճարին։ Հուլիսի 12-ից օգոստոսի 9 Հանրապետության 32 հասցեում Ռամբալ Կոշեն ամեն օր նոր եւ միաժամանակ ընթացող ցուցադրություններ է կազմակերպում՝ կինո, նորաձևություն, ազդագրեր, պաստառներ, ձայնային փորձարկումներ եւ ավելին, կենթանացնելով մոռացված շինությունները։ Դու կարաս գաս, չգիտեմ, ստե խմիչք վերցնես կամ սուրճ վերցնես ու ժամանակ անցկացնես, այլ ոչ թե քո ժամանակ անցկացնելը լինի սահմանապակ, այնքան ինչքան տևում է քո ցուցասրահ նայելը, հա։ Այդ նախ ինչ որ առավ ինչ որ փոքր պրոցես դա թանգարան բառին, որովհետեւ այդ թանգ բառից փորձում ես վերանասվել, այդպես չի կարելի օի բան զգուշ։ Երկրորդ ժամի խնդիրը, որ էլի ինչ որ առումով տարբերվում է ու ամենակարևոր տարբերություններից է, որ ինքը բացա մինչև 11-ը կամ 9-ը։ Ամեն դեպքում մենք սովորաբար էլ թանգարան չենք գնում, որովհետև ստացվում է, որ մենք 6-ին 7-ին գործը բրցնում ենք ու թանգարանները փակվում են։ Ցուցասրահներից մեկում իրանահայ դիզայներ Արիգա Թորոսյանի հավաքածուն էր նախահեղափոխական Իրանի նորաձևության առկայծումներով։ Ես երբևիցե չեմ օգտվում նախշերով կտորներ եւ ավելի շատ շեշտը դնում եմ իմ ձեռագրի եւ կտրվածքների վրա։ Վերցրել եմ լրիվ բնական կտորներ, աշխատել եմ շատ մասը ձեռքով, ձեռքի աշխատանք է այս collection-ը շատ մասը եւ այդպես ուզեցել եմ ինչ որ չափով հնարավորինս մոտիկ գնամ այն դարաշրջանին եւ հագնվածքներին։ Իրանական ներկայությունը ամրապնդվում է նաև տեղի ընտրությամբ։ 2 դար առաջ Հանրապետության 32-ի շենքը, որտեղ ընթանում է ցուցադրությունը, Իրանի հյուպատոսարանն էր։ Եկա մտա տարածք, միանգամից մտա մեզ սենյակ, սենց շրջեցի, սենյակի մեջտեղ կանգնած եւ իրականում շատ հուզիչ պահ էր ինձ համար, որովհետև ոնց որ չեմ ասում Հայաստանը եւ Երևանը իմ համար օտարություն է, բայց էլի ոնց որ օտարության մեջ մտա մի հատ սենյակ, որ արմատներով իմն էր եւ այդ ընթացքում միանգամից հնչեց դերսից մի հատ պարսկական հին թագավորական ժամանակվա երաժշտություն եւ դա էր, որ սաղ ազդեցությունը թողեց ինձ վրա։ Գից սենյակում իրանահայ դիջեյ, երաժշտական պրոդյուսեր, մուլտի-ինստրումենտալիստ Արմեն Միրանի երաժշտացանկն է, սակայն այս անգամ մարդիկ չեն եկել պարելու, սենյակում կատարվողը ավելի նման է սպիրիտուալ երկխոսության։ Երրորդ սենյակում խորհրդային շրջանի ֆիլմերի պաստառներ ու ազդագրեր, ճանապարհ դեպի կրկես, փառքի օղակներ, կոչված են ապրելու, ինչու է աղմկում գետը եւ այլն։ Էպիգրաֆ գրախանութի եւ գրականության ու արվեստի թանգարանի նախագիծն է, ազդագրերը Հայ ֆիլմ կինոստուդիայի արտադրության ֆիլմերից են։ Միասին ընտրեցինք հենց այս 28 պաստառները, ինչու որովհետեւ նախ վիզուալ գրավչություն ունեին եւ երկրորդ բովանդակային մեծ ծանոթ եւ մի քիչ էլ անծանոթ ֆիլմեր էին։ Շատերը այստեղ մոռացության էին մատնված ու մեզ համար օրինակ այստեղ Միքայել Նալբանդյան, Շեք Ինքնաթիռ ազդագրերը եւ ինչու՞ չէ նաեւ ֆիլմերը ավելի քիչ են հայտնի, քան, չգիտեմ, Բարև ես եմ, Քաոս կամ Տղամարդիկ։ Ցուցադրությունների գաղափարները շատ են, Ռամբալ Կոշեն բաց կանչ է հայտարարել։ Ցուցադրությունները ընտրում է Ռամբալ Կոշեի կոլեկտիվը։ Այդ 35 հոգու մեջ ով ասես կա քանդակագործներ, ճարտարապետներ, նկարիչներ, մարդիկ ովքեր որ չգիտեմ սուրճով են զբաղվում, ալկոհոլով են զբաղվում, այսինքն շատ մեծ վարիացիա է։ Հայաստանում գործող թանգարանների հիմնական այցելուները տարեցներն են։ Մյուզեումի տարբերակիչներից մեկն էլ հենց սա է։ Այս տարածքում թանգարանը կգործի մինչև օգոստոսի 9-ը, իսկ Հանրապետության 32-ի շենքը կվերածվի Մարկոս Գրիգորյանի մշտական թանգարանի։